Ինչպես է ստացվում, որ Ռոբերտ Քոչարյանին կալանքից ազատ արձակելու որոշումից որոշ ժամանակ անց դատավոր Դավիթ Գրիգորյանի նկատմամբ քրեական հետապնդում է սկսվում։ Բարձրագույն դատական խորհուրդն էլ բավարարելով դատախազության ներկայացրած միջնորդությունը կասեցնում է դատավորի լիազորությունները։ Պատճառն ըստ որոշ իրավաբանների քաղաքական երանգներ ունի։ Իշխանությունը ոչ հաջող որոշում կայացնելուց հետո օրեր առաջ դատավորի աշխատասենյակը խուզարկելիս ըստ Մելիքյանի կոպտորեն խախտվել են ընդհանրակարգային նորմերը։ Արդյունքում ձեռքբերված ապացույցներն են ապօրինի, քանի որ օրենքի խախտմամբ են ստացվել։ Բացի դա, որ ամենակարևորն է ըստ իրավաբանների խուզարկության համար հիմք ծառայած քրեական գործը, որի հարուցումն ամիսներ առաջ դատախազությունը մերժել էր հանցակազմի բացակայության պատճառով, վերաբացվում է հանկարծ Քոչարյանին ազատ արձակելու որոշումից օրեր անց, չգիտես որտեղից ու ինչպես ինչ-որ մեկը դատախազություն նոր դիմում է ներկայացնում։ Սկսվում է վարույթն ու քրեական գործարուցում հենց նույն օրինախախտման կասկածանքով։ Մեր իշխանությունները փորձում են իրավիճակ ստեղծել, որը որ հետագայում ցանկացած որոշում կայացնող պաշտոնատար անձի մոտ մտորումներ կառաջացնի։ Արժի ես արդար որոշում կայացնեմ, որը իշխանահաճո չի լինի, և որի արդյունքում ես անձնապես խնդիրներ ունենամ, թե չարժի։ Այս սա է ամենակարևորը։ Սա ուղիղ կապված է Քոչարյանի գործի հետ և Քոչարյանի գործով նրա կայացրած որոշման հետ։ Փաստաբան Երվանդ Վարոսյանը նման կարծիք կազմելու համար ևս Դավիթ Գրիգորյանի նկատմամբ նախկինում քրական գործ չարուցելն ու միայն Քոչարյանի գործով վճիռ կայացնելուց հետո քրական հետապնդում սկսելն է հիմք ընդունում։ Կասկածում է, թե դատավորի աշխատասենյակը խուզարկելու համար դատական թույլտվությունը հնարավոր էր նման կարճ ժամանակահատվածում ստանալ, այն էլ դատարանների գերծանրաբեռնվածության պայմաններում։ Եզրակացնում է, արդարադատական մարմիններն, այդ թվում բարձրագույն դատական խորհուրդը, կաշկանդված են գործում։ Պատժել Դավիթ Գրիգորյանին, դա կատարել ցուցադրաբար, որպեսզի մյուս դատավորները ևս հետևություն սրանից քաղեն։ Բացի դա, սա նաև տարբերակ է Քոչարյանի գործը մեկ այլ դատավորի հանձնելու։ Ես այս ամբողջը ընդհանուրի մեջ եմ տեսնում, և այս ընթացքը այլ բանի մասին ուղղակի չի վկայում։ Տեղի ունեցողին տարբեր փաստաբաններ լուր հետևել չեն պատրաստվում։ Facebook-ում արդեն մոտ 80 փաստաբաններ իրենց դժգոհությունն են արտահայտելու պատրաստակամություն հայտնել պաշտպանել Դավիթ Գրիգորյանի շահերը։ Համոզված են, փաստաբանները լռելու իրավունք չունեն, քանի որ խոցելի ու իշխանության ենթակա դատական համակարգի պայմաններում հենց փաստաբանական գործն է դժելու։ Եվ ընդհանրապես օրենքի կամայական կիրառումը համոզված են անկախ դատական համակարգ ունենալու խոսակցություններն այդպես էլ օթում կթողնի։ Աղաղակող խախտումներով ապօրինությունը շատ վաղուց մեր երկրում չեր եղել։ Նման պայմաններում դատավորի նկատմամբ է քրեական հետապնդում հարուցվում, դատավորներին են լրացնում, դատավորներին են վախեցնում, այլ նման երաշխիքներ չունեցող քաղաքացիների մասին արդեն խոսք դալ չի կարող, յուրաքանչյուրը պաստորեն վտանգված է։ Տարիներ շարունակ չենք պայքարել նրա համար, որ այս անկատար դատական համակարգը մի իշխանության տակից հանվի, դրվի մի ուրիշ իշխանության տակ։ Մեր նպատակը միայն անկախ դատարան ունենալն է, իսկ նմանատիպ քայլերը սպանում են անգամ այս անկատար դատական համակարգը։ Հայկ Սահակյան, Հովհաննես Քյուրքչյան, Գրիգոր Անդրեասյան, Երկիրն Այսօր։